կարոյ երեքա մարտիք մեծաշխով երկու խմբի են բաժանում սպառողների եւ ստեղծողների մեր մեծ մասը սպառողի քչերը ստեղծողներ հասարակությունները նույնպես ցանկության դեպքում կարելի է բաժանել նույն խմբերի օրինակ գերմանացիները մեծաշխով ստեղծողներ են ոույները կամ կարդ պորտուգալացիները սպառողներ ճշմարտությունն այն է որ ստեղծողը որոշ քանոն միշտ ավելի լավ է ապրում քան սպառողը վկայ այն որ մեր մեծամասնությունը շատ ավելի համերտ պայմաններում է ապրում քան ստեղծողները եւ վկա հույներն ու պորտուգալացիները հիմա ավելի ավատ են ապրում, քան գերմանացները։ Հետևաբար, լավ ապրելու բարձագույն սկզբունքը ստեղծող լինելու մեջ է, որպես անհատ եւ որպես հասարակություն։ Հայաստանը մեծ հաշվում զուրկ է բնական ռ աշարներից։ Սա եապես կաշկանդում է մեր տնտեսության զարգացումը։ Հայաստանը տնտեսական շփոթապակման մեջ է գտնվում, սա մեր զարգացման խոչընդոտներից հերթականն է ու կարևորագույններից մեկը։ Հայաստանը տնտեսական տեսանկյունից չափազանց փոքր շուկա է, հետևաբար ոչ այնքան է դա քրկիր խոշոր արտադրողների համար, հետևաբար էլ արտաքին ներդրումների համար։ Սա նույնպես մեր տնտեսության զարգացման խոչընդոտող գործոններից է։ Սրանք ըստ էության օբյեկտիվ գործոններն են, կոպիտ ասած մեզանից կախված չեն, հետևաբար դրանց լուծումներն էլ այլ հարցություններով պետք է քննրել։ Բայց աշխարհը փոխվում է եւ այդ փոփոխությունները սկսում են արագանալ տարեստարի փոխվում է աշխարհի տնտեսության զարգացման ամբողջ կոնցեպտը։ Քանդվում են նախկին բոլոր ապակերացումներն ու մոդելները։ Աշխարհի ամենաթանկ ընկերությունն այս տարվա դույլներով Apple-ն։ Որոնց զբաղմ է տարատեսակ համակարգիչների, հեռախոսների եւ այլ accessuar-ների արտադրությամբ եւ վաճառքով, ոչ թե նավթի կամ գազի վաճառքով, ոչ թե ինքնաթիռների կամ մեքենաների, այլ համակարգիչների եւ հեռախոսների։ Ավելին, աշխարհի ամենահարուստ ընկերությունների ցանկում 12-րդ տեղը զբաղեցնում է Google-ը վորոնի մեջ աշխուտը ամենը ինտերնետ վորոնոգական ծրագիր է։ Կրկին ոչ թե նավտ կամ գազ ինքնատիիր կամ մեքենա, այլ ինտերնետի հետ կապված ծրագիր, որն անհամեմատ թանկ արժե, քան ամբողջ աշխարհում սպառվող ֆիզիկապես սպառվող, այլ ոչ թե դե ծրագրային կոկակոլա, Facebook։ Այս ընկերությունն նույնպես աշխարհի ամենահարուստ ընկերությունների ցանկում է։ Այն ութանարապես, որով է բան չի արտադրում, ընդամենը սոցիալական ցանցի գրկին ինտերնետում ստեղծել է մի պատանի համաշխարհային իրսենյակում եւ այժմ Եթե դատենք միտումներից ապակասկացից վեր է որ 5-10 կամ 20 տարի հետո այս պատկերըն անամեմատ շեշտադրված է դառնալու եւ աշխարհի զարգացման ռիթմը թելադրյալու են ընկերությունները որոնք զբաղվել են նորագույն տեխնոլոգիաներով այսինքն այնպեսի ռեսուրսի սպառնամ որի параգայը ոչ մնական աշխարհները նշանակություն ունեն ոչ շուկայի մեծ կամ փոքր լինելը եւ ոչ էլ շրջ جغապակումը խոսքը մարդկային ռեսուրսի մասին է մտավոր ռեսուրսի իսկ ինչի՞նչ բայց այդ ռեսուրսի առումով Հայաստանը միշտ էլ հարուստ է զուտ տեսականորեն, եթե աչքի առաջ են կունենում վերը ելված падկերն ու աշխարի զարգացման ակնհայտ միտումները, մեր աստեղային ժամը, падկերը, որ ասած, մեծաշու դեր արჩևում է։ Կոպիտ ասած, վաղ երբ բոլոր մեքենաները էլեկտրակայներով աշխատեն, իսկ էլեկտրակայներն ստանան արևի ճառագայթներից, նավթն ու գազը անկարևոր ռեսուրս կդառնան, որովհետև էլեմենտար թանկ է։ Իսկ երկդատերը ունեննա բնական աշխարներ ունեցող եւ չունեցող երկրների մրցակցության հիմնական ռեսուրսը դառնելու է մարտը իր մտավոր կարողություններ այդ ժամանակ մենք մեր ասելիքը հաստատք ունենանք բայց բոլոր երկրները որոնք կառավարման առումով պատկերավորված խելացի են արդեն այսօր ձևավորվող վաղվա աշխարհի մասին մտածում են դեռ Երևանից հասկանում եմ որ ասվածը մի գուցե տարօրինակ է ինչու բայց կգրկնեմ աշխարհի զարգացման մոդելներն են փոխվել իսկ մոդելների հետ էլ ընկալումները որքանով ենք մենք դիտակցում այդ ընկալումների փոփոխության անհրաժեշտությունը կամ որքանով ենք մենք պատրաստ դրան Մորքանով են մեր քրթական համակարգը, բիզնես պետություն հարաբերությունները, ստեղծողների սոցիալական պատասխանատվության դիտակցումը պատրաստ այդ փոփոխություններին։ Ահա այստեղ է, որ մենք լրջագույն խնդիրներ ունենք, որոնք լուծման կարիք ունեն։ Ընդ որում ոչ թե լուծման այնպես, ինչպես մենզանում սովորաբար լինում է դանդաղ, քայլ առ քայլ, միտեսակ անհավաս, այլ բեկումնային։ Բեկումնային, քանի որ թե այսօր մենք դանդաղ ենք ասենք համակարգիչների chip design-ի զարգացման ոլորտում, որտեղ մենք լուրջ հաջողություններ ունենք, չափազանց լուրջ Հապավաղը մենք կկործանենք մեր ծեռնու ձերը, ոայն կգրավեն չինացները կամ նույնիսկ վիետնամացները, մեր սիրուն աչքերը, մեր դարավոր պատմության համար մեզ ոչ ոք արաբելություն չի թալու, կամ մենք կարողանում ենք մտնել զարգավորվող նոր աշխարհի ռիթմի մեջ ու դառնալ ցեղцоղ, կամ ալարում ենք ու մնում ու որպես սպառողներ։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է, ոչ մի փիլիսոփայական խնդիր այստեղ չկա։ Մեծ հաշվում այս խնդիրներն էին նախագահ Սարգսյանի այսօր արտոնաբերողների եւ գործարանների միության համագումարում ունեցած ելույթի առանցքը։ Երկրին քաղաքական կայունությունը պետք է դա միանշանակ է եւ այդ հարցում անելիք ունի թե իշխանությունը եւ թե ընդդիմությունը։ Կամ մենք հասնում ենք դրան, կամ ոչինչ չենք հասնում։ Նախագահն իր ելույթում հավաստիացնում է, որ հասնելու ենք, իսկ սա անկասկած դրական ազդակի բիզնեսի համար։ Բիզնեսն ու քաղաքականությունը պետք է տարանջատված լինեն կամ մենք հաստնում ենք դրան կամ ոչինչի չենք հաստնում, սա ակսիոմատիկ ճշմարտությունն է։ Պետությունն ու գործարարը շփման այլ ձևաչափ կան գործընկերայինն է, չեն կարող ունենալ։ Կրկին կամ մենք հաստնում ենք դրան կամ ոչինչի չենք հաստնում։ Գործարարները չպետք է բաժանվեն յուրայինի եւ ոչ յուրայինի վերանից փոխ բոլուրի թվանկերով կամ մենք հաստնում ենք դրան են կամ ոչինչի չենք հաստնում։ Շարքը կարելի է լի շարունակել, բայց կարևորն այս ամենի թվարկումը չէ։ Կառուցվելու գիտակցումն է, որը պետք է մեզ համար։ Բոլորիս համար անկալելի եւ ընդունելի դարձնի ձևավորվող նոր աշխարհի կոնցեպտը։ Եվ այդ աշխարհում մեր կայուն տեղը գտնելու եւ սպառուց ստեղծողի վերածվելու աննորոշությունն է։ Եթե այդ ամենի գիտակցումը լինի, անել վերանշված նանհամապատհերտ կդառնա եւ մենք իսկապես էլ կարձնագրենք որ կանգնած ենք նոր սկզբի արchev։ Առողջ եեք։